Xval Bagratis tadzarze jvars aghmartaben manamdeki sitminde dges ofitsialurad akurtxes brinjaos jvari Kutaisis mitropolitma meupe kalistradem akurtxe kurtxevis shemdeki sasulero pirebi jvars mreltan ertad mteli dges ganmavlobashi Kutaisi mokmet svadasva tadzarshi miabzaneben. Դրսիքնեբա ջուրիս ճամոտարևը, ռոմել սխալ աղիմարտեպա տազրիս գումբացը, տա իսև էրոգործ բևրի չեմի թանամոգալակ է, թանամումլ է մեզ դարձմուն է բուլիվար, Սակարթոլոս տերիտորուլ ընքիանովես աղդգո Ինսուլա դայցղեպա բագրատիս տազրիս աղդգենին։ Ձալիան նիշնովալովնի մատլոբաղմությում ողթա ես խեսաս ծավոլի թիսխալովի թաշին դարոգործիքն է դարավից, թագասրուխ մերթվամ ռավաս, մատլոբաղմ